Ողջույն բոլորին, այսօր ցույց կտամ թե ինչպես կարելի անել անսահմանափակ մարզումներ Dream League Soccer 2019 թվականի վերսիայում։ Ահա ինչպես տեսնում եք, ես արդեն սպառել եմ իմ բոլոր 3 հնարավորությունները։ Դե ինչ, հիմա եկեք սկսենք։ Դրա համար մեզ պետք է մտնել My File-ի, այստեղ մտնում ենք Pamiat ուստրոյստվին, Android Data, գտնում ենք այստեղ խաղի ֆայլը, ահա այն, մտնում ենք Files եւ այստեղից ջնջում ենք DLS config data։ Դե ինչ, հիմա եկեք մտնենք խաղ եւ տեսնենք թե ինչ է ստացվել։ Ահա, սկսում ենք մարզել։ Ահա, ինչպես տեսնում եք, ես սահմանափակ կերպով կարող եմ մարզել իմ խաղացողներին, նա ինչ մաղթում եմ բարի խաղ եւ ուրախ ժամանց։ Մի մոռացեք բաժանորդագրվել ալիքին եւ սեղմել լայքը։